արժանապատվություն ու հայրենիք ունեցող սիրելի հայեր! Նոյեմբերի 9-ից հետո անդադար ասել եմ ու ասելու եմ առանց հոգնելու. Նիկոլ, դու կապիտոլյանտ ես! Նիկոլ, դու անհայրենիք ես! Նիկոլ, դու դավաճան ես! Նիկոլ, դավաճան! Նիկոլ, դավաճան! Նիկոլ, դավաճան! Այս պարզ ճշմարտությունները հասկանալու համար մենք բոլորս շատ թանկ ենք վճարել երկրից մինչև քաղաքացի, բայց Նիկոլին չվռնդելու ժամանակ մենք էլ ոչ մեկս չունենք։ Ես հիմա շատ ուրախ եմ, որովհետև բոլորս արդեն տևական ժամանակ է պայքարում ենք մեկ գաղափարի համար, Հայաստանի ու Արցախի լինելիության համար։ Ուրեմն, այո Հայաստան, այո Արցախ, այո Հայաստան, այո Արցախ, այո Հայաստան, այո Արցախ։ Սրբություն չունեցող, հայրենիք չունեցող ծախվածների, մեր երկիրը զավթածների ու Թուրքիա առաջ ծնկածների համար դատաստան լինելու է։ Ու մինչև Աստծո դատաստանը էստեղ, օրենքի ողջ խստությամբ դատաստան լինելու է։ Այս խոսքերի հետ եթե համաձայնեք, խնդրում եմ, բոլորս միասին, միահամուռ ասում ենք, որ Նիկոլ, դու կապիտուլյանտ ես, Նիկոլ, դու Նիկոլ, դու դավաճան ես, Նիկոլ, դու լսեցիր Նիկոլ, սա ես չեմ քեզ ասում, սա ողջ հայ ժողովուրդն է պնդում, ես ազգային ժողովից ընդամենը մեր ժողովրդի խոսքն եմ երեսից շպրտել։ Ու եթե դու ինձնից էիր այդքան վախենում, եթե դու ինձնից էիր սարսափած, սիրելի ժողովուրդ, պատկերացնում եք ինձնից, դե հիմա պատկերացրեք ձեզ տեսնելուց ոնց է դողում, ձեզ տեսնելուց, ձեր ձայները լսելուց ինչքան է սարսափած ու վախեցած դա։ Այս ամիսների ընթացքում դիմել եմ բացառապես ձեզ, խոսել եմ ձեզ հետ միայն, սիրելի հայրենակիցներ, մի շատ պարզ պատճառով, որտեղ մեր երկիրը, մեր հայրենիքը, մեր հաղթանակած պատմությունը, մեր ներկան, մեր վաղվա Հայաստանը ավելի քան երբևէ ձեզանից յուրաքանչյուրի կարիքն ունեն, որտեղ հիմա մեր երկիրը մեզանից խլել են փորձում, մենք դա է, որ պիտի միասին թույլ չտանք։ Երբևէ միտում չեմ ունեցել մեր վերքերը թարմացնելու կամ ցավեցնելու, բայց խնդրում եմ, ինձ բացատրեք, էլի մենք ոնց հասանք սրան, ոնց ենք թույլ տվել, որ ինչ-որ մի ոչնչություն կանգնի ու ասի, որ մեր զոհերը պլյուս մինուս 50-ով է հաշվելու, ոնց ենք թույլ տվել, որ անուն ազգանունները սա լոգ ներկայացվող թվեր դարձնի, ու ինչ-որ մի չգիտեմ ով կանգնի ու ասի, որ տարբերություն չկա, թե Բաքվի բանտում Հայաստանի քաղաքացու հետ ինչպես են վարվում։ Ու գիտեք էլ ավելի սարսափելին որն է, որ հիմա այստեղ կանգնած էլ ժամանակ էլ չունենք հասկանալու, թե ոնց եղավ, ոնց հասանք սրան, որովհետև ժամ առաջ, րոպե առաջ պիտի ազատվենք այս խարանից, պիտի ազատվենք այս դավաճաններից։ Հայաստանում արդարացիորեն երկու բան կա, որ պլյուս մինուս 50-ով է հաշվում, այդ անհայրենիք Նիկոլի անդեմ ու անկարծիք ուսապարկերն են ու իրա ջեբի օլիգարխները, ուրիշ ոչինչ ես երկրում պլյուս մինուս ով չի հաշվում։ Գիտեմ, ասում եք, այսքան շատ ենք, այսքան համակարծիք ենք ու այսքան համախմբված, բա ոնց է, որ ոչինչ չենք անում։ Ես հիմա ձեր աչքերին նայելով, ձեր դիմաց կանգնած, հանգիստ խղճով ասում եմ, անում ենք լաո, այ հենց հիմա ենք անում, բոլորս միասին ու միասնական ենք անում, որովհետև ձեզնից յուրաքանչյուրի ներկայությունը էստեղ դրա վառ վկայությունը ու անհերքելի ապացույցն է։ Հիմա ես դիմում եմ երիտասարդներին ու ուսանողներին, եթե դուք ձեր մեջ արդարացիորեն ձևավորել եք
հայրենիք ու պետություն ունենալու կարևորությունը, այդ գաղափարը, ուրեմն դա ապացուցեք ձեր վարքով, որտեղ ձեր ամենակարևոր դասը, հայրենասիրության դասը, պետություն պահելու դասը այստեղ է, այս հրապարակում։ Պետական համակարգի աշխատողներ, ես շատ հույս ունեմ, որ ձեզ համար տարբերություն կա, թե դուք որ երկրի պետական համակարգում եք աշխատում, Հայաստան երկրի, թե Հայաստան երկիրը ծախած ու կործանած թշնամիների։ Եթե ձեզ համար տարբերություն կա, ուրեմն դուք դա պարտավոր եք ապացուցել ձեր վարքով, որտեղ ձեր աշխատանքը այստեղ է, այս հրապարակում։ Արդարադատության համակարգ, իրավապահ համակարգ, այդ թվում ոստիկանություն։ Եթե իրականում իրավունքը ու բարոյականությունն են ձեզ համար կարևոր, ուրեմն այսօր այստեղ այս հրապարակում ապացուցեք ձեր վարքով, որտեղ ես ձեզ վստահեցնում եմ, այնինչ այստեղ այս հրապարակում այսօր կարող եք ապացուցել, վաղը ձեր խոսքերով չեք ուղղելու, ես դա ձեզ վստահեցնում եմ։ Սիրելի հայրենակիցներ, մենք բոլորս միասին պիտի լծվենք այս պայքարին, ուրիշ տարբերակ պարզապես չունենք։ Ես ուղղակի ուզում եմ ասել, որ հայրենիքի համար պայքարից հոգնել չկա։ Ուրեմն, առաջ Հայաստան, առաջ Արցախ, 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 առաջ Հայաստան, առաջ Արցախ,